պատկերացնում եմ քաղաքականության մեջ, այդ ինձ ասում էր Պուտինը։ Կարևոր է այո սեքսը, շատ կարևոր։ Հիմա անձնական կյանքում միայն մեկից եմ առաջարկներ ստանում։ Երեխաների ծանոթացրեց ինձ մեր հանդիպման, կարծեմ թե հենց հաջորդ օրը։ Մեդիաբլոգի այսօրվա հյուրը Լիլի Մորտոն է։ Կարծում եմ նրան շատ ներկայացնելու կարիք չկա, այն մարդիկ, ովքեր հետևում են Instagram-ում, նրան գիտեն ինչ տեսակ լուսանկարներ է հրապարակում, բայց այսօր մենք ոչ թե խոսելու ենք նրա սեքսուալ լուսանկարներից, այլ բացահայտելու ենք անձնական կյանքը, որի մասին իդեպ առաջին անգամ է խոսում։ Լիլա, արդյոք հիմա քո կյանքի ամենահետաքրքիր շրջանն է եւ ամենաբուրը շրջանն է, եւ ստեղծագործական առումով շատ առաջարկներ ունես։ Եվ անձնական կյանքդ էլ այլևս չես։ Եվ անձնական կյանքում շատ առաջարկներ ունես։ Այ, ունես առաջարկներ։ Անձնական։ Դե ուշադրություն չենք դարձում, որտեվ հիմա անձնական կյանքում միայն մեկից եմ առաջարկներ ստանում։ Ինչ բնույթի։ Ամեն բնույթի։ Ամեն տեսակի։ Սա ընդունում եմ։ Ուրջանանք։ Հա, չէ, իրականում եթե չեմ սխալվում, քո հետ էր, չէ՞, հարցազրույցը, որ ասեցի իմ կյանքում հիմա ամենա կարևոր փուլն է իմ կյանքում, թե ուրիշի հետ։ Ոչ, իհարկե իմ, քո հետ։ Քո հետ, հա։ Հիմա իմ կյանքում, իմ կյանքի ամենա իսկապես ամենա երջանիկ, ամենա լավ ուրիշ բառ չեմ ասի, որ հանկարծ աչքով չտամ, լավ փուլն է։ Ու դեռ ավելի լավ է լինելու, որտեվ կարծում եմ, որովհետև որ հանկարծ չասեն էլի, իր չի ասում, որովհետև նայի հայերեն չի կարող խոսել, ասում եմ, որտեվ։ Մի հատ էս գցեմ էլի, այն կոմենտ գրողներին, վատ կոմենտ գրողներին, որովհետև հայերեն ասեմ։ Հա, իսկապես երբ որ մարդու անձնական կյանքը եւ գործնական կյանքը, եթե այդպես ճիշտ է, երկուսն էլ լավ է լինում, դա կարծում եմ քո համար ամենաերջանիկ փուլն է լինում, որտեղ երբ որ դրանից ինչ-որ մեկը պակաս է լինում, կարծես կիսատ լինես։ Դու սկսել ես հանրայնացնել քո սիրելի անձնավորության, այսինքն լուսանկարներ ես հրապարակում, այլևս չես թաքցնում, բայց երբևիցե չես պատմել ինչպես եք ծանոթացել։ Ծանոթացել ենք օդանավակայանում, իրենք երեք ընկերներով, մենք երեք ընկերներով վերադառնում ենք Եգիպտոսից, նրանք պետք է վերադառնային մեկ շաբաթ շուտ, բայց այնպես ստացվեց, որ մեկ շաբաթ էլ ավել մնացին, ու այնպես ստացվեց, այդ օրը օդանավակայանում հանդիպեցինք, պես։ Հերջ։ Չէ։ Չէ, այնտեղ մենք չծանոթացանք, այնտեղ ընկերուհիներիցս մեկը, եթե ընկերուհի կարելի ասել, որովհետև իրականում ես ընկերուհիներ չունեմ, ոչ թե չունեմ, որովհետև չունեմ, այլ ոչ ունեմ, որովհետև չեմ ուզում, դա էլ մի հատ հստակեցնենք, որ բոլորի համար պարզ լինի։ Ընկերուհիներիցս մեկը իր ընկերներից մեկի հետ ծանոթացավ, խոսում էին, ինչ որ հետո տուն տանելու հետ կապված քննարկումներ էր գնում եւ այլն, ես ասացի, որ չէ, ես տաքսով տուն կգնամ, վերջը այնպես ստացվեց, որ ես մենակ պիտի մնայի, ասացին, դե լավ, արի, բան, երկու ոտդ մի քցի մի կոշիկի մեջ, մի դիր մի կոշիկի մեջ, ինձ որոշեցինք, որ իրենք մեզ տուն տանեն, հենց Վադիմի մեքենայով, այսինքն եկանք իրանց տուն, ինքը մեքենան վերցրեց, հետո մեզ ճանապարհեցին, բան, ու պարզվեց, որ մենք 10 տարի է իր կլինիկան, հա, մեր հենց շենքում է, հա, մեր շենքը այստեղ է, իր կլինիկան հենց կպած շենքերում է,
Ու մենք 10 տարի այդեղ ինքը աշխատել է, ես ապրել եմ, մենք իրար չենք տեսել։ Մի խոսքով, երևի ճակատագիրը շատ հետաքրքիր բան է։ Ճիշտ ժամանակին, կարծում եմ, մարդուն տրվում է այն, ինչը որ իրեն պետք է։ Համարդ վերցրեց։ Չէ, հետո մեքենայի մեջ խոսում էինք, որ ես ուզում եմ յոգայի հաճախեմ։ Ես շատ քիչ էի խոսում, ընկերուհիներս էին խոսում, ինքն էլ ասում է, ես մտածում էի, ես ուղղակի չի խոսում բանից։ Հետո մեքենայի մեջ պարզեց, որ ես յոգայի եմ ուզում գնամ, յոգայի, լավ յոգայի կենտրոն եմ մանգալիս եւ այլն, պարզեց, որ ինքը կլինիկայում ունի սենյակ, այն սենյակը, որտեղով որ ներքևով ես միշտ անցնելուց ասում էի, «Էս ի՞նչ է այստեղ»։ Գորում էին 1, 2, այսպես յոգա ինչ որ բան է։ Պարզեց, որ ինքը յոգայի կենտրոնն է։ Բանը տվեց, այցեքարտը տվեց, ասեց, եթե ցանկանաս, կգաս, այնտեղ կհետաքրքրվես։ Ինքը չասեց, կգաս ինձնից, ասեց, կգաս ադմինիստրացիայից, կիմանաս եւ այլն եւ այլն։ Հետո այդ ընթացքում ես մոտ մի 15 օր տարբեր նկարահանումներ ունեցա, հաղորդումների, շատ խառնեի, յոգայի հետ կապած ոչ մի բան չկար այդ ընթացքում, 15 օր անցավ եւ հետո հիշեցի, որ պիտի արդեն ազատ եմ, կարող եմ յոգայի հաճախել, մի խոսքով այցեքարտը վերցրեցի, զանգեցի, եկա, այդպես ծանոթացանք, խոսեցինք այնպես, ոնց որ մի 100 տարի իրար ճանաչում ենք, տենց։ Ցանկացած պրոյեկտի մեջ ներգրավելու համար ես նույն թիվը բնականաբար չեմ ասում, ամեն կախված է պրոյեկտից, կախված է իրավիճակներից, շատ բան կապ ունի, ես տվյալ պարագայում ինչ գումար կասեմ, ինչ գումարի մասին խոսքը կգնա։ Women's Club-ում կա հստակեցված աշխատավարձ, որը տրվում է բոլոր անդամներին, իսկ քանի որ Women's Club-ի անդամները շատ էին, ճիշտ է, պրոյեկտը ինքը թանկ պրոյեկտ էր, բայց ծախսերներ շատ էին, այդ իսկ վաճառով չէր կարա աշխատավարձը ենթադրենք ինչ որ մեկի պատկերացրած աշխատավարձ լինի, որտեղ իրականում դա տենց չի, ու պարզապես այդ պրոյեկտի միջոցով կարողանում ես ուրիշ ճանապարհներ քո համար հարթել, արդեն ուրիշ հոնորարների մասին այնտեղ խոսքը գնում։ Իհարկե Women's Club-ը ինձ թվում է մեր անդամների, Women's Club-ի անդամներից յուրաքանչյուրին իր դրական արդյունքը տվել է, ինչպես նաև ինձ։ Չգիտեմ, շատերը միգուցե նկատել են, միգուցե արտահայտվում են իմիջայլոց, որ Women's Club-ից հետո շատերի մոտ կարծիքը փոխվել է դեպի դրականը, իմ անձի հետ կապված։ Ես ուրախ եմ, որ մեր հայ ժողովրդի կողմից կարողացել եմ Women's Club-ի միջոցով, չգիտեմ, սեր, միգուցե ինչ-որ մեկի կողմից հարգանք եւ այն լավ մոտեցում։ Դուրս եմ եկել պրոյեկտից, որովհետեւ անձնական պատճառներ կային, պրոդյուսերի հետ մի քիչ հարցեր կային, որոնք չկարողացանք հարթել, իրար ճիշտ չհասկացանք։ Չէ, շատ ճիշտ հասկացան, բայց բաներ կար, որ չստացվեց։ Մի խոսքով որոշեցի դուրս գալ, չէ, այնպես չէր, որ տենց պլանավորած էր կամ ինչ էր, ոնց որ շատերն էին ասում, չէ, իրականում դուրս եկա։ Հետո արդեն երկար բանակցություններից հետո, մի քանի ամիս որոշակի պայմանների հիման վրա հետ գնացի։ Պայմաններից մեկը, որ իմ անձնական կյանքին դրա մեջ մտնում էի գործնական առաջարկները նաև չխառնվեն։ Այսինքն, եթե ինչ-որ այսինքն ազատ մարդ լինես, երբ որ ինչ-որ պրոյեկտի մեջ կաս, դու դրա գերին չլինես, կարող ես դրա գերին լինել, եթե այդ պրոյեկտը կամ այդ հերոստանգերությունը քեզ վարչատրում է քո, այսինքն ինքը քո հետ ունի պայմանագիր, վարչատրում է քո սահմանած գումարային չափով քեզ վարձատրում է, դու ասում ես, օքեյ, ես քոնն եմ, օրինակ, տվյալ եթե բան հերոստանգերության, բայց քանի որ նման պայմանագիր չկա, նման խոսակցություններ չկան, ոչ ոք իրավունք չունի ոչ մեկին իր սեփականությունը դարձնել։ Արգելքներ կային, որոնք ինձ դուր չէին գալիս։
Բայց ամեն դեպքում ես ամենից ազատ ուզում եմ Women's-ի մեր պրոդյուսերին շատ շնորհակալություն հայտնել։ Ֆրենկը քեզ տեսա, գիտես, ով է ճանաչում ես, գիտես Instagram-ից։ Հա, ինձալոց այդ տեղը հետաքրքիր պատմություն կա, ուրեմն այդ հենց այդ նույն օրը, որ ես եկա կլինիկա յոգայի հետ կապած հետաքրքրվելու, ուրեմն եթե չեմ սխալվում, այդ նույն օրն էր, հա, իր մյուս ընկերը ռեստորանը նստած էր ընկերուհու հետ, ու հրավիրեց, ասեց, զանգի, այդ պահը զանգեցին, խոսացին, ասեց, որ Լիլին մոտս է, ասեց, հա, ինչ լավ է, վան հրավիրի, եկեք միասին այնտեղ նստենք։ Հետո ռեստորանի ադմինիստրացիան կամ տնօրինությունը, չգիտեմ, մոտեցան իր ընկերոջը, ասեցին, որ խնդրում ենք, թող Լիլին չեքին լինի, ինքը չգիտեր ես ով եմ, ասեցին, խնդրում ենք, Լիլին թող չեքին լինի, որ այստեղ է ընկերը, բայց եթե չեմ սխալվում, գիտեր, ինքը չգիտեր։ Հետո ընկերը, հետո հիմա Վադիմը ասեց, բայց ինչի պիտի չեքին լինի եւ այլն, հետո այնտեղ արդեն իր ընկերը ասեց, բայց այդ պահին չասեց, հետո արդեն երբ որ դուրս են եկել, ասեց, որ մի խոսքով ինքը ովաբա, հետո մտել է ինտերնետ, Instagram նկարներ նայել է, շոկի է ենթարկվել, տենց մի շապատ ուշք գնացել էր հետ չեր կարից։ Այդտեղից ամեն ինչ իմ կյանքը փոխվեց Instagram-յան։ Ինձ թվում է հիշում ես, Սիրջան, առաջ ինչ նկարներ, ինչ բնույթի նկարներ, վիդեոներ էի դնում, հա, հիմա շատ բան է փոխվել, իրականում ես ուրախ եմ, որովհետև հիմա իմ կյանքում է շատ բան փոխվել, իմ հակուկապի մեջ, այն հակուկապը, որ ես նախկինում առօրյայում էի օգտագործում, այն, որ խանութ գնալիս, հիմա ես դա բեմի վրա եմ օգտագործում, որովհետև իրականում դա առաջ առօրյայում էր։ Ժամանակը արդեն միասին եք։ Արդեն, եթե փետրվարից հաշվենք, 2.5 տարի արդեն։ Միասին եք ապրում հիմա։ Ոնց եղավ այդ առաջարկ ասեմ, կամ չգիտեմ ինչպես եք անել նրան, որ պետք է սկսեք միասին ապրել։ Միասին ապրելը գիտեք ոնց է ստացվել, երևի սենց քիչ-քիչ երեխաների հետ գնացինք մեկ ամիս Դուբայում, հանգստացանք, հետո երեխաների հետ եկանք, իրենց տանը մնացինք, հետո գնացինք Women's-ով համերգների, այնտեղ իրար հետ մնացինք, հետո եկանք կորոնավիրուս, գնացինք Մոսկվա, իրար հետ, մի խոսքով այդպես ստացվեց։ Իսկ վերջերս եք միասին սկսել ապրել։ Դե եթե հաշվենք հունիս ամսվանից, 1 տարի արդեն։ Նա երեխաներից ես խոսում, հետաքրքիրա ինչպես քեզ ծանոթացրեց ու ինչպես է քեզ ներկայացրել։ Երեք բալիկ ունի, երեք բալիկ։ Ծանոթացնել չեմ հիշում, երևի պարզապես ինչ-որ առիթների հրավիրում էր իրենց տուն, ծնունդ է, երեխայի ծնունդն է, իր ծնունդն է, չգիտեմ, կամ ինչ-որ առիթ է ընկերներով հավաքույթ է եւ այլն, այդպես ինքնըստինքյան քիչ-քիչ ստացվեց, հետո ոնց են ընդունում։ Շատ լավ։ Միասին վիդեոներ եք անում Instagram-ում։ Ծանոթ են, այսինքն այնքանով, որ հետևում են քո գործունեությանը, քեզ Instagram-ից գիտեին, թե այդպես չէ։ Չէ, գիտեին նախկինում, կարծում եմ, հա, գիտեին, ճիշտ ասած չեմ էլ հիշում այդ հարցը քննարկել ենք, թե չէ, բայց կարծում եմ, հա, որովհետև կան երեխաները սոցկայքերում, կան ընկերներ եք իրար հետ։ Ահա, ընկերներ իրականում, որովհետև կարծում եմ նույնիսկ ճիշտ է, ես ոնց ասեմ, ես իրենց իմ երեխաների պես եմ սիրում ընդունում, բայց կարծում եմ երեխաների ու ծնողի մեջ ամենակարևորը ընկերական շփումն է։ TikTok-ում երկու շաբաթում հավաքեցի 40,000 հետևորդ, ուրեմն TikTok-ում երբ որ նայում եմ, ով ամենաշատ հետևորդ ունի, 16-ամյա երիտասարդ աղջիկ է, ամերիկացի,
Ուրեմն նայում եմ վիդեոները հավաքում են, ասենք 63 միլիոն, ենթադրենք 65 միլիոն դիտում։ Ու իրականում իր արածը ոչ մի բան է։ Օրվա ընթացքում նկարում է 10 վիդեո նույն հագուստով։ Միջալից ես չեմ սիրում տենց։ Նույն հագուստով, ուրեմն հիմա ցույց տամ։ Մի վիդեոն գնաց։ Հավաքեց 50 միլիոն դիտում։ Հաջորդ վիդեոն գնաց։ Հավաքեց 65 միլիոն դիտում։ Հաջորդը ինչ որ սենց ինչ որ բան 70 միլիոն դիտում ու մտածում ես՝ լավ։ Իսկապես մարդիկ ինչ աստիճանի, չգիտեմ էլի, մեկ-մեկ ինքսինս հարց եմ տալիս։ Իմ համար օրինակ TikTok-ը պարզապես զվարճանքի վայր է, սենց մի փուճուրիկ, մեկ-մեկ ընկերոջս երեխեքի հետ տենց երբ որ պարապ ենք մնում ցինիկան մենք։ Բայց միջալյոց դա կշարունակվի, այնպես չի որ չի շարունակվի։ Ես այնտեղ ինչ որ զուտ միայն զվարճանքի համար։ Բայց երբ որ տեսնում եմ ովքեր են շատ միլիոնավոր դիտումներ հավաքում, մեկը մստում եմ ու ինքս մտածում, ասում եմ՝ լավ։ Մարդիկ ինչքան են, ի՞նչ տեսակ է էլի հիմա մարդկությունը, ինչը դեգրադացվել է, ընդհանրապես ի՞նչ են մտածում, ո՞նց են մտածում, որ այս շարժման համար 65 միլիոն դիտում ունի, կամ այս կամ սենց հիմար շարժումն է, մտածում ես, ինչի ես նստեմ չարչարվեմ, ինչ որ բան մտածեմ, եթե կարամ ես էլ սենց անեմ ու հավաքեմ 60 միլիոն դիտում։ Մարդը շոու բիզնեսում է, հետո մտնում է քաղաքականություն, իր մոտ կարծում եմ միայն ամեն ինչ գնում է դեպի բացասական, որովհետև քաղաքականությունը ինքնին կեղտոտ աշխարհ է, ամենակեղտոտը ես կասեի, ճիշտ է շոու բիզնեսն էլ է կեղտոտ աշխարհ, բայց երբ որ մտնում ես քաղաքականություն, այդ բոլոր լավ կողմերը պիտի մի կողմ դնես, որովհետև քաղաքականությունում չես կարող լավ քաղաքական գործիչ լինել և լավ մարդ։ Միասին կարծում եմ անհամատեղելի է։ Չէ, դու էլի կարող ես լավ մարդներ, բայց դա թաքցնես, դա ցույց չտաս, որովհետև եթե դու թույլ երևաս քաղաքական դաշտում, քեզնից ոչ կվախենա, ոչ էլ կհարգեն։ Անկեղծ ասեմ, ես օրինակ ինձ պատկերացնում եմ քաղաքականության մեջ, բայց երբևէ չեմ մտնի։ Ընդհանրապես տեսնում եմ ոչ թե քաղաքական ինչ որ գործչի դերում, ուրիշ դեր լիքը դերեմ պատկերացնում եմ, քաղաքական գործչի դերում առայժմ ինչ չեմ տեսել, ինչի չեմ տեսել, որովհետև միգուցե ես դրա մեջ չեմ խորանում օտովի, եթե խորանամ, միգուցե տեսնեմ ինձ ինչ պաշտոնում եմ, ենթադրենք պատկերացնում կամ, բայց չեմ պատկերացնում, առայժմ երևի չեմ ուզում դրա համար։ Եթե քաղաքական գործիչներից որպես տղամարդու կերպար, հա, վերցնենք, ճիշտ է, տղամարդու կերպար ներկադրությամբ իմ համար իմ տղամարդն է իդեալական, բայց եթե քաղաքական գործիչներից ուղղակի բանանենք, ինչ-որ մեկի անուն, հայերից չեմ կարող ինչ-որ մեկի նշել, ինձ կարծեմ ոչ մեկի համար նորություն չի, որ ինձ համար Պուտինն է, Վլադիմիր Պուտինն է առաջին տեղում։ Ընկերոջս տղան մի հատ ծրագիր է գտել, որտեղ Պուտինի բանի ձայները կա, ինքը քո անունը դնում է մեջը ու Պուտինը քեզ բարեմաղթանք ասում, մի հատ շատ հետաքրքիր բաներ սարքել, ինքան համապատասխանեց, Լիլի մորտո, ты правильно всё делаешь, ты знаешь, как делаешь, вас это ещё շատ հատում է։ Ու այդ ինձ ասում էր Պուտինը։ Քեզ համար հարաբերությունների մեջ ինչն է կարևոր և արդյոք առաջնայինը սեքսն է։ Հարաբերությունների մեջ, չէ, շատ բաներ կան կարևոր, գիտեք հիմա, օրինակ, մի գուցե 2-3 տարի առաջ այլ ձև մտածեի, որովհետև չկար այսպիսի հարաբերություններ իմ կյանքում, երբևէ չի եղել, դրա համար կամ մի գուցե հասունանում ես արդեն մի հատ մի տարիք է գալիս, երբ որ սկսում ես այլ ձև մտածել, կարևոր է փոխադարձ հարգանքը, ամենակարևորը, որովհետև կարծում եմ ամեն պարագայում հարգանքը ամենակարևորն է։ Կարևոր է
հավատարմությունը կարևոր է, այո, սեքսը շատ կարևոր է, կարևոր է, չգիտեմ, շատ բաներ կա կարևոր ամուսնական կյանքում, ճիշտ է, ես այդ կյանքը դեռ չեմ ապրել, բայց այդ կյանքում շատ կարևոր է սեքսուալ հարաբերությունները, որովհետև ամեն ինչ, ինչ դավաճանությունների պատճառով է, չէ՞, բաժանությունները լինի։ Իսկ դավաճանությունը ինչի համար է լինում, որովհետև դու քո անձնական կյանքում քո սեքսուալ հարաբերությունները լավ չեն քո զուգընկերոջ հետ, այդտեղից դավաճանությունն է գնում, այդտեղից բաժանումն է, երկու քայլ է, սեքսուալ կյանքը լավը չէ, դավաճանություն ու բաժանում, ուրիշ ոչ մի բան։ Դες հիմա միասին կենցաղ եք կիսում, այսինքն բնավ պարտադիր չի, որ նշում ես ամուսնացած չեմ, չգիտեմ, նա ինչ որ բան է, բայց երբ որ կիսում ես կենցաղը, այսինքն ունես նաև պարտականություններ եւ պարտավորվածություններ, այսպես ասած, եւ խոհանոցում ինչ որ համեղ ուտեսներ պատրաստելու ստացվում է։ Ասեմ, որ շատ լավ է ստացվում, ինքը շատ է հավանում, կենց կա երկու լիլի մորտո, ոչ թե դա երկու տարբեր մարդիկ են, այլ մյուս կողմը շատ քչերը գիտեն, կամ ում որ ձեռնտու չէ, ինքը չի ուզում տեսնել, կամ բեմի լիլի մորտոն, ով լերի վայ մարդ է, և կա տնային տնտեսուհի կին, չգիտեմ, իդեալական կին, չեմ վախենա ասել, ով ամեն ինչ կարողանում է անել, այ երբ որ քո մոտ ամեն ինչ ստացվում է, պատրաստել, տնային գործերով զբաղվել, քո սիրած գործերով զբաղվել, սիրել, սիրվել, հասցնել ամեն ինչ անել, իհարկե ես փորձում եմ հասցնել ամեն ինչ անել, գոնե ամեն ինչից քիչ-քիչ հասցնեմ անել, որ ոչ մի բան աչքաթող չանեմ։ Իսկ այն փաստը, որ ինքը երեխաներուն էր, դա քեզ չվախեցրեց։ Դա ինձ ընդհանրապես չվախեցրեց, հա, ասեցի, հիշեցի, որ ինքը երեխաների ծանոթացրեց ինձ մեր հանդիպման, կարծեմ, թե հենց հաջորդ օրը ինքը ինձ ասեց, քիչնես կլինիկա, երեխաները այստեղ են, կծանոթացնեմ, այդպես ծանոթացանք, հիշեցի։ Բայց դեղ ձեր հարաբերություններ չի խանգարել քեզ այդ փաստը։ Չէ, ամենևին, ես այսպես ասեմ, ես կյանքում դժվարություններից չեմ խուսափում, չեմ վախենում, չեմ փախչում, կյանքում շատ դժվարություններ եմ տեսել, այնպես որ իմ համար ոչ մի բան ինձ չի կարող խանգարել, կամ իմ համար խոչընդոտ հանդիսանալ, կամ ես վախենամ այս ինչից, կամ որ երեխաներ ունիմ սիրելին, ասեմ ավելին, ավելի հետաքրքիր է, մի անգամից արդեն 3 երեխա ունեմ, ինչ վատ է։ Իհարկե ուզում եմ, բայց դա ժամանակը ցույց կտա։ Կարծում ես պլանավորել, կարծում ես։ Կարծում եմ մի քիչ պետք է պլանավորել, բայց մի քիչ էլ չէ, պետք է երկուսով հասկանան ժամանակը երբ է հասունանում, բայց շատ լավ է, ես 33 տարեկան եմ, մի անգամից 3 մեծ երեխա ունեմ արդեն։ Տարիներն անցնում են երեխաներալ արդյում։ Տարիները անցնում են եւ ես մտածում եմ, ամեն ինչ կյանքում իր ժամանակ ունի, եթե ես տվյալ բանը հիմա չունեմ, ուրեմն պետք չէ որ ունենամ, երբ որ գա իր ժամանակը, կոնկրետ հիմա երեխայի հետ կապված չեմ ասում, երբ որ ես ինչ բանի ժամանակը գա, ես դա հաստատ կունենամ, բայց եթե հիմա չունեմ, ճիշտ է, ես չեմ նստում դրան սպասում, բայց ես նույնիսկ նստում մտածում եմ, եթե այս բանը ես չունեմ հիմա, մի րոպե, բայց իսկապես շատ լավ է, որ հիմա չունեմ, որովհետև ես ինչ պատճառները կան, որովհետև իրականում ցանկացած բանի մեջ պիտի լավը տեսնես, ցանկացած, երբ որ այդ տեսանկյունից ես նայում, ամեն ինչ կյանքում հիանալի է։ Եղել է նույնիսկ բաներ, որ սկզբից, երբ որ ոմանսի երեխեքով փորձեր էինք անում բան, հա, լինում էր դեպքեր, որ ենթադրենք, ես էի ինչ-որ բանից նեղանում սցենարային, մանշաներ նեղանում, կամ զարաներ նեղանում, կամ մնացած մեր աղջիկները,
Հետո, երբ որ արդեն մոտ մի կես տարի անցավ, արդեն հասկացանք, որ պետք չի այդ բաները շատ սրտի մոտ ընդունել, այդ մանր-մունր գրված վիրավորանքներ, եթե սենց կարելի ասել, որտեղ դա ուղղակի դեր է, ոչ թե իրականում քեզ ապնորոշում. Բայց օրինակ սցենարի մեջ լինում էին բարեր, որ այսպես վիրավորական բարեր, որ նույնիսկ ես էի ասում, «Դավայցի սենց ասեմ», Չարենցը օրինակ ասում էր, «Եթե չես նեղվում, ասա, խնդիր չկա», այսպես։ Սիրտ դու տալիս ես հարցեր, որոնց տակից հետո ես չեմ կարա դուրս գամ։ Կամերան անջատեք ասել։ Իր խոսում էր այն մասին, որ մարդիկ քեզ կսերեն մի քիչ այլ ձևով ընկալել և ընդունել, այսինքն դու ինչքան էլ որ այն Լիլի Մորտոնեսով բավական անկեղ լուսանկարներ հրապարակում, բայց որպես նաև արտիստ են քեզ նաև համարում։ Եվ արդյոք դրանից փոխվել է նաև այն նամակների բովանդակությունները, որոնք քեզ ուղարկում էին մարդիկ։ Իրականում փոխվել են, բայց միևնույն է տարիքային բանկա մի հատ, հա, այդ տասնականի տարեկան երեխաներն են, որոնց մոտ ոչ թե միայն իմ պարագայում, այլ բոլորի պարագայում նրանց մոտ չի փոխվելու իրենց աշխարհայացքը, դրա համար պետք է չկենտրոնանալ, երբ որ մեծանան, ես նույնիսկ հիշում եմ, երբ որ կապանում էինք ապրում, այնտեղ դպրոցական երեխաները սիրում էին, չէ՞, մեկը մեկին ինչ որ բանի համար ծաղրել, ինչ որ մի բանի համար այնտեղ եմ դպրոց գնացել։ Հետո երբ հիշում եմ, երբ որ մի տղա ինձ վիրավորել էր, երեխաներ էինք այն ժամանակ, հետո տարիները անցավ, ինքը անձամոտեցավ, ինձ ներողություն խնդրեց, երբ որ արդեն ինստիտուտ էին գնում, ինքը բանակ գնաց եկավ, այդ տղան ինձ մի քանի տարով, եթե չեմ սխալվում, փոքր է, բանակ գնաց եկավ, իր մոտ, իր կյանքում միգուցե շատ բաներ փոխվել են, իր մտածելակերպի մեջ, ինքը անձամբ ինձ մոտիկացավ, տարիներ հետո ներողություն խնդրեց։ Եղել են այնպիսի տղամարդիկ, ովքեր ուղարկել են քեզ իրենց մարմնի ամենաինդիմ հատվածների լուսանկարը։ Միջալոց է սերջերս ումս կլավի աղջիկներով այդ հարցնեն քնարկում։ Այ, չգիտեմ, արտազրույցի մեջ տենց բան մի քիչ սկանդալային, հա։ Շատ է։ Գիտեք, մեկ-մեկ որ բանը, չէ, Instagram-ով որ ուղարկում են, գրած է իզաբրաժենիա, ուրեմն այդ բանը զակրիտա, թե չեմ հիշում, ինչ որ տենց բան, որովհետև ինչ որ բաների պատճառով պետք չի, պիտի երկու անգամ սխմես, որ բացի։ Մեկ-մեկ լինում են տեղեր, երբ որ ես SMS-ները թերթում եմ, հիմնականում զգում եմ, որն է գործական, դա եմ բացում նայում, բայց մեկ-մեկ լինում են, որ բացում եմ ու վախենում եմ այդ պահին նկարը սխվում, մտածում եմ, միգուցե կարևոր բան է, նկար է, որտեղ լինում է իսկապես կարևոր ինֆորմացիա այն ուղարկում, լինում է, որ այդպիսի հիմար նկարներ են ուղարկում, դրա համար մեկ-մեկ լինում է սենց, որ ինչ որ տեղ նստած եմ, կողքս մարդիկ կան, այսպես եմ անում, հետո եմ բացում, բայց այս վերջերս հիշում եմ Women's Club-ի աղջիկներով այդ հարցն էին քննարկում, որ մենակ ինչ չէ, որ ուղարկում են, պարզում են, որ շատ շատերին են ուղարկում։ Է, Թաքուն նայում ես, հետո ջնջես, թե ուղարկի արագ բլոկ ես անում։ Չէ, ուղարկի արագ անցում եմ, հա, եթե ինչ-որ, բայց հետաքրքիր է, Սիրին ջան, օրինակ դու այդ հարցը որ տվեցի, ուրեմն քեզ էլ եմ գոհեմ չեմ ասա։ Չէ, իրականում ասեմ, ինձ շատ անհետաքրքիր է նման բաներ, որ ուղարկում են, միգուցե տեսնում են, ես ենթադրենք սեքսուալ նկարներ եմ դնում կամ ինչ, բայց իրականում ինձ այդ ամեն ինչը անհետաքրքիր է, իսկապես, որովհետև երբ որ կյանքը հագեցած է, դու ունես սիրած տղամար, դու ունես ինչ որ քեզ պետք է, արդեն այդ ամեն ինչը քեզ ուղղակի աշխարհը քեզ հետա, ոնց ասեմ, եւ շատ հետաքրքիր է, դու սիրում ես կյանքը ամեն առումով։ Եվ անհետաքրքիր է ամեն ինչ, որովհետև դու ունես քո փոքրիկ անկյունը, ամեն ինչով, որտեղ որ դու ապրում ես, ստեղծագործում ես, մտածում ես, իրականացնում ես։ Ես մի հատ էլ հետ գնամ այդ հարցին եւ արդեն փոխենք թեման, երբևիցե դու նկար ուղարկել ես քո սիրելի տղամարդուն այդ բնույթի։
Հա։ Նա էր պահանջել, թե դու ինքդ։ Չեմ հիշում, չեմ կարող ասել, բայց իսկ արձագանքները ինչպիսին էին լինում։ Նույնը ինչ որ քեզ տեսավ շորով, որ պատում էր, չէ՞, ավելի բոր։ Այդ անձնականը ուրիշ է, բայց ցանկացած տղամարդ չի սիրում, երբ որ իր սիրելին, իր այդ ամեն ինչը բոլորիս են գիտակցում ենք, որ ցանկացած տղամարդ չի սիրում, երբ որ իր սիրելին իր եղած չեղածը, ունեցած չունեցածը հանրայնացնում է։ Բայց ես մի քիչ ուրիշ ձև եմ էլ մտածում։ Ճիշտ է, հիմա էլի մի քիչ ինքը իր մտածելակերպից փոխանցել է ինձ, մտցրել է ստեղ, բայց միևնույն է, ես մի կողմը ուրիշ բան է, էլի, ես մի կողմ էլ մտածում եմ, բայց եթե ունես, սիրուն է, դե ինչու ցույց չտաս։ Ինչու ցույց չտաս, ոչ թե նրա համար, որ ուզում ես ցույց տաս ուրիշներին, այլ նրա համար, որ քեզ է դուր գալիս եւ վերջի վերջո այսօր աշխարհը մի քիչ ուրիշ ձեւ ապրում, չէ՞։ Բլոգ ես վարում, վլոգ ես վարում, ուզում ես շոու բիզնես է, ես է, դեռ էլի լիքը նպատակներ կան, որ պիտի իրականացնեմ։ Այ հիմա դու շատ ներդրումներ ես, այսպես ասած, քեզ վրա անում, արտաքինը ունես, որը աշխատում է։ Պատկերացրու 10 տարի հետո Ցավոք թեմայից եմ խոսում, ցավոք 10 տարի հետո չի լինելու այն արտաքինը, որ այսօր ունես։ Ինչքան է սիրելի ինչ որ հատվածներ ծքի շտկի։ Այն օր TikTok-ում եք կոմենտ էր գրել, հեսա որ դառնաս 70-80 տարեկան, այդ ինչը որ հիմա զրսկում ես կախվելու է, ասում եմ մի անհանգստացեք, ձեր մոտ էլ այդ տարիքում կախվել, որովհետև իրականում 70-80 մտածում ես, լավ, ինչ է իմը կախվելու է, ձեր ձիք մնալու է, հակառակը միգուցե ես էլի կարողանամ իմ վրա ներդրումներ անել, հա, իմը ավելի ձիք մնա, քան ձերը, բայց եթե դուք դա էլ չեք անում, ձերը չի կարա ավելի ձիք լինի, քան իմը։ Իրականում արտաքինի հետ կապված այդ թեման մի քիչ շատ ծեծված է, արդեն։ Եթե դու հետո մտածում ես ինչով ես զբաղվել, ես դրան եմ տանում։ Ես հիմա ունեմ բիզնես պլան, եւ դա մեկը չէ, դա 3-ն է ներկադրությամբ։ Միգուցե վաղը 3-ն էլ ծնվի իմ մոտ, բայց ես ներկադրությամբ ունեմ 3 բիզնես պլան, որը շատ շուտով կիրականացնեմ, որը շատ շուտով բոլորը կտեսնեն քիչ-քիչ։ Որը երբ որ ես մտածում եմ ինչ որ բան, մտածում եմ դա նաև, ոնց ասեմ, ես միշտ մտածում եմ այսօրվա մասին, բայց ես պլան եմ կազմում ու պլանի մեջ մտնում է նաև, ենթադրենք, իմ 80 տարեկանը ամեն դեպքում։ Միգուցե ես վաղը չլինեմ օրինակ, բայց ամեն դեպքում ես 80-ն էլ եմ ներառում դրա մեջ, որովհետև ինչ եմ ասում, 80-ից ավել չեմ ուզում ապրել, որովհետև 80-ից հետո արդեն մի քիչ վատ է հնչում, բայց կոպիտ ասած զգում ես, որ ոչ մեկին պետք չես, ոչ մի առումով։ Ներեն ինձ տատիկները, պապիկները, ես իրենց շատ սիրում հարգում եմ, բայց ես սիրում եմ իրականությանը նայել այնպես, ինչպես կա։ Չեմ սիրում խափել ոչ ինքսին, ոչ էլ ուրիշներին։ Եթե 40-ում ենթադրենք իմ մոտ այսպես լինի կամ չնայած չեմ կարծում, որովհետև գենետիկորեն գենետիկայի առումով վերցնենք, մայրիկս էլ, հայրիկս էլ, մայրիկս մինչև 60 տարեկանը շատ գենետիկ մարմին է ունեցել, շատ մի խոսքով շատ լավ տեսք է ունեցել, հայրիկս էլ ինչքան որ ապրել է, էլի շատ լավ գենետիկայ ունեցել, այնպես որ գենետիկայ առումով չեմ վախենում, բայց եթե վերցնենք 40-ում, 50-ում արդեն այն տեսք չեմ ունենա ինչ որ հիմա, բնականաբար ոչ մեկն էլ այդ տեսք չեն ունենա, բայց միևնույն է, ես կարծում եմ այն տեսակի մարդկանցից եմ, ով միշտ աշխատում է իր վրա, կապ չունի, արտաքին է, ներքին է, բիզնես է, անձնական է, ես ամեն առումով աշխատում եմ, սիրում եմ, ոչ թե ագահ եմ, ուզում եմ ավելին, այլ սիրում եմ մեկը դարձնել երկու, որովհետև ինձ այդ մեկը, ոչ թե ես ագահ եմ, ուզում եմ երկուսը ունենալ, այլ այդ մեկը ինձ չի բավարարում, ես ուզում եմ ուզում եմ ավելի ընդլայնել, որովհետև երբ որ այս մեկի մեջ
արդեն տվել եմ այն ինչ որ կարողացել եմ, ուզում եմ այդ մեկի վրա ոչ թե մեկը բաց թողնել, այլ այդ մեկի վրա մի ուրիշ բան էլ ավելացնել, որ գունդը ավելի մեծանա եւ հետագայում իր արդյունքը տա, հետագայում իր պտուղը տա, հա։ Դրա համար բիզնես պլաններ ունեմ, որոնք հետագայի համարել են, որոնք միշտ կաշխատեն, աշխատելու են, նույնիսկ ես լինեմ, թե չլինեմ։